Հրապարակը գրում է թերթի հավաստի տեղեկություններով Իրանի Իսլամական Հանրապետությունում է գտնվում շուրջ 160 հայ զինվոր։ Վերջերս իրանցի բարձրաստիճան զինվորականների Հայաստան ժամանման առիթներից մեկն էլ հայ զինվորի վերադարձի հետ կապված հարցերը քննարկելն է եղել։ Թերթին պատմել են, որ հայ զինվորները պատերազմի թեժորերին հատել են Իրանի պետական սահմանն ու այդ ժամանակվանից այնտեղ են։ Հայտնի չէ, թե որտեղ են գտնվում, ինչ կարգավիճակով։ Ասել են նաև, որ հայ զինվորների վերադարձի հետ կապված Իրանը ինչ որ նախապայմաններ է ներկայացրել հայկական կողմին։ Ադրբեջանական օրինակը փաստորեն վարակիչ է և նրանք էլ են փորձում օգտվել գերիներ ունենալու հանգամանքից։ Թերթը տեղեկությունը փորձել է պաշտոնապես ճշտել նախարարությունից։ Պաշտպանության նախարարությանը հարցրել է, ճիշտ է, որ շուրջ 160 հայ զինվոր գտնվում է Իրանում։ Նախարարության լրատվական վարչության ղեկավար Գևորգ Ալթունյանը ի պատասխան հարցին ասել է, պաշտպանության նախարարությունը այս թեմայով մեկնաբանություն չունի։ Թերթը պաշտոնական պարզաբանման համար գրավոր հարցում է ուղարկել նաև արտգործ նախարարությանը և պատասխանը ստանալուն պես կներկայացնի։ Ժողովուրդը գրում է նախորդին Ադրբեջանի նախագահ Ալիևը հայկական կողմին կոչ է արել հրաժարվել Արցախի կարգավիճակի հարցից, ճանաչել այն որպես Ադրբեջանի մաս, փոխադարձաբար ճանաչել միմյանց տարածքային ամբողջականությունը, խոստանալով, որ դրանից հետո պատրաստ է հայկական կողմի հետ սերտ համագործակցության էներգակիրների մատակարարման ոլորտում։ Իսկ ինչպես են արձագանքում Ալիևի պահանջներին Հայաստանի խաղաղասեր իշխանությունները, հարցնում է թերթն ու ներկայացնում, օրինակ, անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը ՀՄԿ-ի եթերում չի բացառել, որ Հայաստանից գյուղեր ու անկլավներ են փոխանցվելու Ադրբեջանին։ Պետրոս Ղազարյանի հարցին, հնարավոր է արդյոք դեմարկացիայի արդյունքում Հայաստանից գյուղեր, անկլավներ տրվեն Ադրբեջանին, Արմեն Գրիգորյանը պատասխանել է, որևէ մեկը չի կարող հարցին հստակ պատասխանել։ Մենք ինչ ենք անում, ինչպիսի սահմաններ ենք ունենում, դա պետք է բանակցվի, պետք է քննարկվի։ Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Ռուբեն Ռուբինյանն էլ թերթի փոխանցմամբ ասել է. Գաղտնիք չէ ոչ մեկի համար, որ խորհրդային ժամանակներում խորհրդային Հայաստանն ունեցել է անկլավ Ադրբեջանի կողմից շրջապատված և հակառակը։ Այս հարցերը կարող են դառնալ քննարկման թեմա հետագայում այդ դելիմիտացիայի շրջանակներում։ Կարող են չդառնալ, կարող են ստանալ այդ լուծումը կամ այլ լուծում։ Նման մի միտք էլ ազգային ժողովի նիստին նշել էր Փաշինյանը։ Ինչ է ստացվում։ Նիկոլ Փաշինյանը եկել է իշխանության իրականացնելու Ալիևի 20 տարվա չարդարացված հույսերը ու սահմանազատման գործընթացով մի շարք գյուղեր ու տարածքներ հանձնելու Ադրբեջանին։ Եվ որպես ձեռքբերում նշվում է, թե Ադրբեջանի հետ տնտեսական հարաբերությունները կակտիվանան։ Այս ամենը ինչ գնով, բա Արցախյան երկու պատերազմների ժամանակ հազարավոր նահատակվածների հիշատակը, հարցնում է թերթը։ Հրապարակը գրում է վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի կինը, Էրատո ջոկատի հրամանատար Աննա Հակոբյանը, ով պատերազմից հետո մնացել էր Գորիսում ու շարունակում էր իր ջոկատի հետ մարզումները, նախընտրական արշավի շրջանակում 3 սյունիկ է մեկնել։ Նա զբոսնել է համայնքապետարանի մոտակայքում, տեսանկարահանել այդ պահերը, հավանաբար, որ հետո քարոշչական հոլովակ դարձնեն։ Այցելել է Գորիսի Սերո Խանզադյանի անվան դպրոց, առիթը դպրոցի սպորտդահլիճի բացումն է եղել, որը մեկ անգամ արդեն բացել էր Սյունիքի մարզպետ Մելիքսետ Պողոսյանը ապրիլի 26-ին։ Որոշել են մեկ անգամ էլ բացում անել արդեն նախընտրական քարոզարշավի շրջանակում։ Իսկ դպրոցի տնորեն Աշոտ Գևորքյանը իշխանությունների սրտի թեկնածու է, ընդգրկված է իմ քայլի նախընտրական ցուցակում։ Սյունիքի թերթի աղբյուրների փոխանցման վարչապետի կինը փորձել է այցելել զոհված ընտանիքներին, սակայն նրան հրաժարվել են ընդունել։ Սյունիքում միակ պաշտոնյաները, որոնք ընդունել են Աննա Հակոբյանին, եղել են մարզպետը, փոխմարզպետն ու իմ քայլական սյունեցի պատգամավոր Արմեն Խաչատրյանը, փոխանցում է թերթը։ Փաստը գրում է այսօրերին տեղեկատվական հարթակներում կեղծ տեղեկություններ են սկսել շրջանառվել իբր որոշ ուժերի կողմից այս կամ այն համայնքում գումար բաժանելու մասին։ Թերթի տեղեկություններով Փաշինյանը իրավապահ համակարգին հանձնարարական է տվել առաջիկա օրերին մի քանի տասնյակ մարդու հայտնաբերել, որոնք իբրև թե փող են բաժանում, մասնավորապես Ռոբերտ Քոչարյանի օգտին։ Նաև նախապատրաստել են մարդկանց, որոնք պարտավորվել են ցուցմունք տալ, իբր ստացել են Հայաստան դաշինքին ձայն տալու համար։
Ավելին, հայտնվել են մարդիկ, որոնք հայտարարելու են, թե մասնավորաբար Իշխան Սաղաթելյանն ու Վահե Հակոբյանը ոչ այս, ոչ այն իբր իրենց գումար են խոստացել ճնշումների ենթարկել։ Սա ամանակրկիտ մտածված սցենար է, որը պետք է օգնի Փաշինյանին քարոզարշավի ընթացքում ելույթները կառուցել քաղաքական հակառակորդներին սևացնելու, որոշ ձայներ հավաքելու համար, նկատում է թերթն ու շարունակում. Բանն այն է, որ քաղ պայմանագրի շտաբում քննարկել են քարոզարշավի հիմնական մեխերը ու հասկացել, չկա թեմա, որով կկարողանան հանրությանը բաց ճակատ ներկայանալ։ Նախընտրական ծրագիրը տապալված է հիմնահատակ, չեն կատարել խոստումների 99%-ը, նոր խոստումներ տալը չի աշխատի, Արցախից չեն կարող խոսել, սահմանների անվտանգությունից չեն կարող խոսել, տնտեսությունից չեն կարող խոսել։ Քարոզարշավն էլ խոստումների պես չտապալելու համար նախընտրել են սևացնելու պրակտիկան, այս գործում ներգրավելով իրավապահներին։ Հիմնական թիրախը թերթի փոխանցմամբ լինելու է Հայաստան Դաշինքը և Ռոբերտ Քոչարյանը։ 168 ժամն անդրադարձել է նախագահ Արմեն Սարգսյանի հանդիպմանը Նիկոլ Փաշինյանի հետ։ Հաղորդագրությունն այն մասին է, որ սահմանադրոր են Հայաստանի տարածքային ամբողջականության երաշխավոր հանդիսացող պաշտոնյաները հանդիպելու քննարկել են, թե ինչպես է մեկ շաբաթից ավելի խախտվել Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Այսինքն դա եղել է քննարկում սեփական սահմանադրական պարտականությունների չկատարման մասին, որը կարող է դասվել քրեական օրենսգրքի ամենատարբեր հոդվածների շարքին։ Պաշտոնեական անգործությունից մինչև կանխամտածված անգործություն։ Այսինքն Հայաստանը ֆորմալ առումով ղեկավարում են ֆորմալ առումով հանցագործները, որոնք ազնվորեն հաղորդում են ներկայացրել իրենց գործած հանցագործության մասին։ Իրավական երկիր ունենալու պայմաններում գլխավոր դատախազությունը վաղուց պետք է քրեական գործ հարուցած լիներ, դեպքի առնչությամբ Արմեն Սարգսյանին ու Փաշինյանին տալով համապատասխան կարգավիճակ։ Փաշինյանի հետ հանդիպման իր այս նախաձեռնությամբ ըստ թերթի Արմեն Սարգսյանը ըստ ամենայնի ազդակ է հղել առաջին հերթին արտաքին խաղացողներին, առայն որ ինքը նույնպես խաղի մեջ է։ Մեգա ծրագրերի սիրահար Արմեն Սարգսյանի համար տարածաշրջանային կոմունիկացիաների ճակերտավոր ապաշրջափակումը կարող է նոր հորիզոններ բացել։ Այդ հարցում Արմեն Սարգսյանն ու Փաշինյանը հաջողությամբ կարող են դառնալ ոչ միայն քաղաքական պարտներ, գրում է թերթը։ Արմլուրը գրում է, արդեն քանի օր է, ինչ մայրաքաղաք Երևանում անդադար ռազմական ինքնաթիռներ են պտտվում։ Կայքը ահազանգ է ստացել քաղաքացիներից, որոնք անհանգստացած են, փորձում են պարզել, թե ինչ է կատարվում։ Արդեն քանի օր է կայքը փորձել է տեղեկություններ ճշտել Հայաստանի պաշտպանության նախարարությունից, որի մամուլի հետ պատասխանատու Գևորգ Ալթունյանը հեռախոսազանգերին չի պատասխանել, իսկ լրատվական բաժնում նույնպես լռել են։ Կայքը փորձել է նաև այս և այլ հարցերի շուրջ պաշտպանության նախարար Վահար Շաքարությունյանից պարզաբանում ստանալ, վերջինս նույնպես չի պատասխանել զանգերին։ Մայիսի 12-ից լարված իրավիճակ է Գեղարքունիքի և Սյունիքի մարզերի սահմաններում, ու նշված գերատեսչությունները կարծես թե փակել են նախարարության դռներն ու անհետացել, ոչ ոք չկա, ոչ մի բան չի խոսում։ Ավելի ուշ կայքի հետ կապ են հաստատել պաշտպանության նախարարությունից ու հայտնել, թե իրականացվում են պլանային թռիչքներ և անհանգստանալու կարիք չկա, փոխանցում է ժողովուրդը։